շատ ծանր կացության մեջ էր հայտնվել նախորդ խաղում, որը Փյունիկի համար հաջող ստացվեց։ Արմեն Գյուլբուդաղյանը ստիպված էր եղել կառնել Մկրտչյանին, փիչեցնել պաշտպանություն, այստեղ Փյունիկի առաջին գրոհը, հետևում է հարված եւ գոլ։ Մարադ Բուրաևն է դառնում խաղի։ Հիմա կհերացնեն են Փյունիկի ֆուտբոլիստները գնդակը, անհաջող էր այս փոխանցումը։ Յուրի Գարեգինյան, Գևոր Կոհանյան, եւ այստեղ կարողանում է Գևոր Կոհանյանը գրավել Վալերի Ոսկոնյանի պաշտպան